Բան քաղաքապետ, շինարական հրապարակների կահավորման պայմանները չպահպանելու համար վարչական պատասխանատվության միջոցները խստացնելու նպատակով մշակվել է համապատասխան նախագիծ, որը ներառվել է մեր կողմից մշակված օրենսդրական նախագծերի փաթեթում։ Ինչ վերաբերվում է կահավորման պայմանների փոփոխությանը, ապա այդ ուղղությամբ իրականացվում են ուսումնասիրություններ, որոնք որ նույնպես կկազմվի ավականավորեշման նախագիծ, սակայն ավականավորեշման նախագծի ընդունմանը առաջարկում եմ անդրադառնալ օրենսդրական նախագծերի ընդունումից հետո։ Շատ լավ, պարոն Մարգարյան, ես ես վերջերս մի տեսանյութեի դիտում ես թեմայի վերաբերյալ, և շինարարներից ոմանք ասում են, այ գիտեք, Երևանի քաղաքապետարանը հստակ չի ասել, թե ցանցերը ոնց կախենք, դրա համար չենք կարողանում կախել այնպես, որ գիտեք, տենց տրամաբանական լինի, ու շատ դեպքերում ես տեսնում եմ, որ կան կառուցապատողներ, որ առանց այդ հստակության գրվածքի կարողանում են կախել, և որպիսի մեր բոլոր շինարարները կարդալով, սենց հստակ ամեն նախադասությունը կարդալով հասկանան, թե ինչ պետք անեն, խնդրում եմ շատ մանրամասն իրենց համար գրենք, այնքան մանրամասն, որ նույնիսկ մանկահասակ երեխաները կկարողանան հասկանալ, որովհետև հիմա քանի որ չեն հասկանում, հստակ չի գրված, խնդրում եմ շատ մանրամասնենք այդ բոլոր դրույթները, որպիսի իրենց փոխարեն շատ հստակ այդ պատկերացումները մենք կազմենք, իրենք կարդան, հասկանան ու անեն այդ գործը։